Գույնը դա մի շատ կախարդական բան է, գույնը տրամադրություն է, գույնը մարդու ներքին աշխարհ է։ Եթե այսպես փորձառու աչք ունես, դու մարդու արտաքինից, իր հագու կապից անմիջապես զգում ես, թե ներսում ով է։ Երբեմն որ ասում են, թե այս մարդուն այս հագուստը չի սազում, դա նրանից է, որ իր ներքին էությունից չի գալիս։ Երբ կարդում ես Թետչերի հուշերը, ինքը շատ մեծ տեղ էր տալիս արտաքինին եւ միշտ ասում էր՝ արտաքինը դա մարդու ներքին աշխարհի արտահայտությունն է, եւ ես այդ գտնում եմ, որ դա ճիշտ է, եւ երբեմն երևի կողքից լսում եմ, որ նայեք հələ այս Մկրտչյանը էս ինչ գույներ է հագնում այդ տարիքին, բայց տարիքը ընդհանրապես կապ չունի։ Գիտեք, տարիքը կարող է իմ մարմինը ինչ որտեղ տարիքի հուշել տա, ոտքս ցավի, թևս ցավի, բայց ցավը նա է, որ մարմինդ կարող է ընդունի տարիքը, բայց սիրտդ, հոգիդ չի ընդունում, եւ այս երկու հակամարտությունները միշտ կան իրար հետ։ Իսկ ես աշխատում եմ երկուսին հաշտեցնել, որովհետեւ ես իրավունք էլ չունեմ այդպեսին չլինելու, ես դա միտումնավոր չեմ անում, դա իմ ներքին պահանջն է, որովհետեւ այդքան երեխաներ, այդքան երիտասարդներ ինձ են նայում, ինձ են նայում, եւ ես կարծում եմ շատերի համար օրինակ եմ, եւ օրինակ նաեւ իմ հասակակիցների համար, որովհետեւ տարիք ունենալ չի նշանակում սևերի մեջ մնալ կամ գույները մոռանալ։ Ասում են, չէ, իմ տարիքում էլ ինչ վառ գույներ հագնեմ, ինչու այդ ձևը հագնեմ իմ տարիքում։ Գիտեք ինչ, ամեն ինչ չափ ունի։ Ես էլ կարող է ձևեր կա, որ չհագնեմ, որովհետև իմ տարիքը ինձ թույլ չի տա, եւ նաեւ, գիտեք, այստեղ միայն տարիքը չէ, քո սոցիալական դիրքն էլ պիտի հաշվի առնես, ով ես դու այս հասարակության մեջ։ Եթե ես օրինակ եմ իմ աշակերտների, իմ ուսանողների, իմ երիտասարդ աշխատակիցների համար, ես չեմ կարող այնպեսի ճչացող բան անել, որ այսպես իմ կերպարին հարմար չլինի։ Յուրաքանչյուր մարդ իր կերպարով է հանդես գալիս, եւ երբ որ կերպարից դուրս են գալիս, երբ որ անում են չափից այն կողմ, դա արդեն չի նայվում։ Տեսեք, մարդուն ասում են շատ ճաշակավոր է, իմ հարսերին էլ են ասում, ինչ է նշանակում ճաշակ։ Ճաշակը դա չափի զգացողություն է։ Գույնի զգացողությունն է։ Տեսեք, այդ չափի զգացողության մեջ մտնում է եւ գույնի զգացողությունը, եւ խոսելը, եւ արտահայտվելը, եւ շարժուձևը, եւ նաեւ սեղանի մոտ իրեն կարողանալ, այդ բոլորը մտնում է ճաշակի մեջ։ Եթե մարդ անճաշակ է ինքը եւ իր արտաքինով, բոլոր ամեն ինչը անճաշակ կլինի, եւ շարժուձևը, եւ մարդկանց հետ հարաբերությունները։ Այնպես որ այդ ճաշակը նաեւ պիտի ասեմ, որ ճաշակը դա ներքին զգացողություն է, դա չես սովորեցնի։ Մենք աշխատում ենք երեխաներին ճաշակավոր մարդ դարձնել, որպեսզի, ասենք, կարողանա երաժշտություն լսել։ Դրա համար մեր կենտրոնում, երբ երեխաները աշխատում են, անպայման երաժշտություն է միացրած, մի օր դասական այսինչ գործն է միացրած, մի օր ժողովրդական այսինչ բաներ, տարբեր, մի օր բան, հանգիստ ջազ ենք միացնում, որ երեխան ոչ թե նստում լսում է, ինքը աշխատում է իր ենթագիտակցության մեջ, այդ երաժշտությունը տպվում է, եւ ինքը անկախ իր կամքից կարողանում է երաժշտություն լսել։ Օրինակ, այդ այն երաժշտությունը, որը լսելի չէ, մենք չենք միացնում, այդպես երաժշտություն չկա մեր մոտ։ Կրթություն արվեստի, գեղագիտության պիտի լինի սկսած 3 տարեկանից, չնայած մենք բոլորս էլ հիմա արդեն գիտենք, որ երեխայի կրթությունը սկսվում է դեռ չծնված ժամանակվանից։ Ուրեմն մանկապարտեզներ էի շրջում, գնում էի մանկապարտեզներ, հետո նույնիսկ ժողկրթբաժնի մեթոդիստ ինձ ձևակերպեցին, կերպարվեստի շրջում է, եւ ինձ համար այսպես նպատակ դրեցի, որպեսզի ես ստեղծեմ գեղագիտական այսպես թեքումով մանկապարտեզ, որտեղ ես ուզում էի 3 տարեկան երեխաներից սկսել այդ կրթությունը։ Իմ երևի իմ բախտը բերեց այդ հարցում, որովհետև այդ տարիներին մեր քաղկոմի քարտուղարն էր երջանկահիշատակ Ռոբերտ Արզումանյանը, որը շատ գեղագետ մարդ էր, քաղաքական գործիչ լինելով հանդերձ, եւ ես իմ մտքերով կիսվեցի իրեն հետ ու էլի նաեւ իմ այսպես բախտը բերեց, որ այդ պահին հանդիպեցի էլի երջանկահիշատակ Հենրիկ Իգիթյանի հետ։ Եւ երբ որ երեքիս մտադրությունները կարծես թե համընկավ, Ռոբերտ Արզումանյանը ինձ ասեց՝ դուք քաղաքում հարմար տեղ գտեք, մենք ձեզ տեղ տանք, որովհետեւ ինձ ասեց՝ դուք մանկապարտեզ չէ, բայց կարող եք այդպիսի մի կենտրոն ունենալ։ Մանկապարտեզը, ասեց, դե այնտեղ տնտեսություն է, սնունդ է, դուք երևի չկարողանաք։ Ու 78 թվականին ես գտա հարմար տեղ եւ մեր Լենինականի Ժողկրթ բաժնի մանկական պատկերասրահը կազմակերպվեց հենց այդ շենքում, քաղաքի կենտրոնում, որ հիմա Արգելոց թանգարանի տարածքում է գտնվում։ Հետագայում իհարկե ես այդ շենքը իմ աշխատանքի այդ արդյունքում ընդարձակվեց, փոքրիկ մի տարածքից դարձավ 1200 քառակուսի մետրանոց երկհարկանի գեղեցիկ մի շինություն, որ հիմա մենք աշխատում ենք։ Տիկին Սուսաննա, երեխաների մեջ մանուկ հասակից, ամենափոքրից, ձեր ասած 3 տարեկանից գեղագիտական դաստիարակությունը, նկարչությունը ինչ է փոխում։ Հիմա այս սերունդը նկարող, երգող, արվեստին շատ ավելի մոտ են, քան ձեր նշած 70-ականներն։ Ինչ է փոխում, ինչպիսին են դառնում երեխաները։ Հիմա շատ ծնողներ երեխաներին ամենտեղ տանում են, վազեցնում են եւ պարի, բայց դրա այն խոր իմաստը, հատկապես նկարչության, ի՞նչն է։ Օրինակ, ասենք 3 տարեկան երեխան, սկզբում ճիշտ մի հատ մեջբերում անեմ մի բանից, որ ես սկսեցի, շատերը սկսեցին քննադատել ինձ, նույնիսկ հոդվածներ էին գրում իմ դեմ, թե այդ ինչ բաներ է անում 3 տարեկան երեխան, նոր դեռ խոսել էլ չգիտի, ինքը ուզում է նկարչություն սովորեցնել, բայց տեսեք ինչումն է հարցը։ Երբ երեխային ուզում ես նկարչություն, նկարչությունը դա դեռ այդ նկարչությունը չէ, սա առաջին քայլերը որ անում ես, օրինակ, ասենք երկրաչափական առարկաներ տարբեր գույների կտրատում ես, չէ, թղթերով, ասում ես սա շրջան է, այս շրջանը ինչ գույն է, երեխան ուրեմն սովորում է եւ երկրաչափական ձևերն է սովորում, եւ գույներն է սովորում, եւ հաշիվն է սովորում, եւ դրա հետ զուգահեռ լեզուն, խոսել է սովորում, եւ հետո կամաց-կամաց մեր նպատակը ի՞նչն է, օրինակ գեղագիտական կենտրոնների նպատակը, մենք չենք պատրաստում պրոֆեսիոնալ նկարիչներ, երգիչներ, մենք ընդհանուր գեղագիտական կրթություն ենք տալիս, այսինքն ինչ է գեղագիտությունը, գիտություն է գեղեցկության մասին, երեխային մտցնում են գեղեցկի աշխարհ, այդ երեխան քայլում է այդ գեղեցկի աշխարհով, ձեռքը բռնած դու տանում ես, զուգահեռ նա երաժշտություն է լսում, ներկայացումներ է նայում, պարում է, երգում է, նկարում է, եւ երեխայի մեջ ձևավորում է գեղեցիկը ընկալելու, գեղեցիկը գնահատելու հատկություն։ Դա այն է, երբ մարդ եթե որևէ բանի գեղեցկությունը զգում է, օրինակ ասենք ճարտարապետական կոթողի գեղեցկությունը զգում է, հասկանում է, որ դա գեղեցիկ է, նա երբեք այդ պատի վրա չի խզմզի, երբեք չի փչացնի, այսինքն երբ ճանաչում է երեխան գեղեցիկը, պահպանում է, սիրում է, իսկ գեղեցիկն ի՞նչ է, գեղեցիկը ինքը բարությունն է։ Բարություն, որ աշխարհում հիմա անչափ պակաս է, որի պակասը մենք զգում ենք։ Տիկին Սոնա, դուք հենց եկաք, ես հենց գեղեցկությունը ձեր մեջ տեսա, գույների մեջ տեսա, գեղեցիկը դուք, ձեր արդուզարդին, արդյոք ժամանակ հատկացնում եք, որ այդպես գեղեցիկ լինեք, տարածող լինեք, կրող լինեք եւ տարածողը։ Չասեք, որ այդպես չէ, ես արդեն այդ վառ գույները շատ հավանեցի։ Չեմ ասի, ինչի համար, որովհետեւ իմ արտաքինը իմ ներկապնակն է, ոնց որ իմ գույներն են, իմ նկարչության, իմ արտաքինը իմ ներկապնակն է։ Երբ ես իմ զգեստապահարանը բացում եմ, իմ հագուստների մեջ շատ ձևեր չկան, ձևերը նույնն են, միայն գույն են։